16 անհավանական տեսարան մոլորակի վրա, որոնց իրական լինելուն հնարավոր չէ հավատալ, պարզապես գլուխդ պտտվում է։ Ահա 16 անհավանական տեսարան մոլորակի վրա, որոնց իրական լինելուն հնարավոր չէ հավատալ, կամուրջ Ավստրիայի Դաշտային Սառցադաշտի վրա։ Վայրը, որտեղ Ատլանտյան օվկիանոսը հատվում է Նամիբ անապատին։ Սկայ կղզին Շոտլանդիայում։ Տասներկու առաքյալները ժայռերն Ավստրալիայում։ Բագանը Մյանմայում։ Վիկտորիա գագաթը Հոնկոնգում։ Լուսնային կամուրջը Թայվանի դահու այգում։ Սպիտակ կավճային ժայռեր Անգլիայում։ Տրոլի անհավանական լեզու Նորվեգիայում։ Կորկովադո լեռը Ռիո դե Ժանեյրոյում։ Արևածագը Զատկի կղզում։ Վառ բազմագույն Մելիսանի քարանձավը Հունաստանում։ Ֆիատ Լաբաքս Լեյն Իսլանդիայում։ Կիլիմանջարո լեռնը Աֆրիկայում։ Քեմբրիա հյուրանոցը Շվեյցարական Ալպերում։ Կեզենոյ ամ կղզին Չեչնիայում։